Հավասար հիմունքներով հասարակական կյանքին լիարժեք ու արդյունավետ մասնակցություն անկախ ֆիզիկական վիճակից, թե որքանով է Հայաստանի Հանրապետության օրենքը պաշտպանում հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքները, կփորձենք պարզել լրագրողական հետաքննությամբ։ Այսպես, Ջերմի Կանկյուն հիմնադրամի խմբային տներից մեկում ենք։ Աղջիկները մեծ ոգևորությամբ են դիմավորում, նրանք ապրում են իրենց աշխարում, մեր աշխարի օրենքները նրանց քիչ են հուզում, միայն թե երբեմն սահմանափակում են նրանց իրավունքները։ Քո անունն ինչ է, բա։ Նման Սեմանա Մարտան, Մարետա։ Քելեր ես պահում ձերքիդ մեջ, սիրում ես թե։ Սրտաբաց, ժպտերես ու անկեղծ կյանքի դժվարությունները Ջերմի Կանկյան բնակիչներից չեն խլել ջերմությունը։ Կավիսենյան նոր ցույց տվեց, ես էլ չտեսա։ Գտնանես։ Էսի մեր արածն է։ Հյուրերին գրկաբաց ընդունում են, ցույց են տալիս իրենց ձեռքի աշխատանքներն ու պատմում առօրյայի մասին։ Հիմնադրամի նպատակն է եղել ստեղծել նմանատիպ խմբային տներ, որտեղ պետք է ապրեն և ապրում են մտավոր հաշմանդամություն ունեցող 18 տարին լրացած ծնողազուրկ երիտասարդներ, ովքեր համարվել են հատուկ կրթահամալիրների, գիշերօտիկ կրթահամալիրների սաներ կամ բնակիչներ, այդպես կարելի է նաև ասել։ Հիմնադրամի տնօրենի խոսքերով այստեղ արվում են հնարավոր ամեն բան, որպեսզի իրենց շահառուները հասարակությանը հեշտությամբ ինտեգրվեն։ Օրենքի հետ աղջիկները քիչ են առնչություն ունենում։ Մուշեղ Կիրակոսյան ուրախությամբ հավելում է. «Անհրաժեշտության դեպքում Հայաստանում կան կառույցներ, որոնք հետաքրքրված են և պաշտպանում են հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքները»։ Ներառական իրավական բարեփոխումների կոալիցիան այս գործում առաջամարտիկ է։ Մեր մեծագույն, հա, այսպես չլուծված խնդիրներից է ոլորտի անգործունակության համակարգը, որը շատ մեծված համակարգ է, որը ինքնին ամբողջությամբ այսպես արմատային հակասում է հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիային, և որը ենթակա է փոփոխության, բայց դեռևս փոփոխությունները չեն իրականացվել։ Փոփոխությունները ենթադրում են և օրենսդրության վերանայումը, և նաև գործնական մեխանիզմների ներդրումը, որոնք կօգնեն հաշմանդամություն ունեցող անձանց իրացնել իրենց իրավունքները լիարժեք ամբողջությամբ և անձամբ։ Անգործության համակարգը Հայաստանի օրենսդրական ճեղքերից է, վստահ է Անահիտ Չիլինգարյանը։ Ներառական իրավական բարեփոխումների կոալիցիան օգնում է հաշմանդամություն ունեցող անձանց պաշտպանելու և լիարժեք իրացնելու իրենց իրավունքները։ Մեր Հայաստանի օրենսդրությունը թույլ է տալիս, որպեսզի հոգեկան առողջության կամ մտավոր հաշմանդամություն ունեցող անձին ճանաչվեն անգործունակ, ինչը զրկում է իրենց իրավունքները լիարժեք և անձամբ իրացնելու հնարավորությունից։ Գործունակության իրավունք ունեն բոլորը, բայց մեր օրենսդրության համաձայն մտավոր հաշմանդամություն ունեցողները դատարանի վճռով հաճախ զրկվում են այդ իրավունքն ինքնուրույն իրացնելու հնարավորությունից։ Ստեղծան այն դնում է մյուսների հետ անձանց անհավասար վիճակում և փաստացի ստացվում է, որ անձը հոգեկան առողջության և մտավոր հաշմանդամություն ունեցող այդ անձանց չի ճանաչում լիարժեք իրավունքի առջև որպես հավասար մյուսների հետ, և մյուս կողմից նաև դա զրկում է անձանց ստանալ իրենց իրավունքները իրացնելու համար աջակցություն, որովհետև մենք ստացվում է զրկում ենք իրավունքից, բայց փոխարենը պետք է օգնենք, որ մարդը իրացնի այդ իրավունքը։ Թե ինչպես է կոալիցիան օգնում մտավոր հաշմանդամություն ունեցողների իրավունքների իրացմանը հարցին, Անահիտ Չիլինգարյանը կոնկրետ օրինակ է ներկայացնում։ Ջերմի Կանկյան բնակիչներից Սիրանուշի գործով դատարանի վճիռն այսօրինակ գործերում լավագույն նախադեպն է։ Դիմում էր ներկայացվել մեր վստահորդին անգործունակ ճանաչելու պահանջի վերաբերյալ, այսինքն ուներ որոշակի բաժնեմաս անշարժ գույքում, ցանկանում էին անշարժ գույքի վերաբերյալ որևէ գործարք կնքել, և մեր վստահորդը, քանի որ չէր կարողանում լիարժեք իր կամքը արտահայտել,
գործարքի հետ կապված, ուստի նոտարական գրասենյակները հրաժարվում էին նրա մասնակցությամբ որևէ գործարք վավերացնել։ Փաստաբանի խոսքերով, տվյալ իրավիճակներում գրեթե միշտ դատարանի վճռով անձին ճանաչում են անգործունակ և նրա գույքի տնորինում իրականացնում խնամակալի միջոցով։ Սիրանուշի գործով երկարատև դատական գործընթացի արդյունքում ի վերջո հաջողվել է սպասված վճռին հասնել և գույքային վեճը լուծել առանց անձի գործունակության իրավունքից զրկելու։ Արդեն իսկ գործի վարիթը կարճվել է, քանի որ անգործունակ ճանաչվող անձի բաժնի մասը առանձնացվել է մնացածի մասով, մնացած համասը փականատերերը կարողացել են իրենց տնօրինչական գործողություններն իրականացնել։ Գործող օրենսդրության շրջանակներում հաջողվել է վեճը լուծել, միայն թե շրջանցելով անգործության ճանաչման անհրաժեշտությունը։ Ինչու է կարևոր պահպանել գործունակության իրավունքը, կարելի է պատկերացնել ամենատարական օրինակների օգնությամբ։ Օրինակ, երբ գույքային վեճի լուծման համար մտավոր հաշմանդամություն ունեցողին դատարանը զրկում է գործունակության իրավունքից, այս կենսուրախ աղջիկները զրկվում են սեփական նախաձեռնությամբ, ասենք խանութից հաց գնելու տարական իրավունքից։ Համաձայնեք, որ այս ելքն անթույլատրելի է։ Հաջող։ Լավ մնա, կհանդիպենք։ Հաջողություն։ Ստեսյուն։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Բեն Անտոնյան, Արմալուշ։